Նորամարկ գյուղի դպրոցի ծնող կոմիտեի անդամներն ու ուսուցիչները Մարզպետարանի առջև բողոքում են հուլիսի 17-ին ուսումնական հաստատության տնօրենի ընտրության հետազոտումից։ Հայտարարում են, ձգձգումը միտումնավոր է։ Մենք հենց ընտրության օրը փորձեցինք կապ հաստատել նախարարության ներկայացուցիչի հետ, բայց մեզ չտվեցին ոչ մի հեռախոսահամար և ասեցին հանգիստ եղեք, ոչ մի խնդիր չի լինելու։ Բայց փաստորեն ներկայացուցիչը չեկավ, դե ինչ-ինչ պատճառներով, փաստորեն իբր թե ճանապարհին էր, հետո չեկավ։ Այդ ժամին, որ պետք է լիներ դպրոցում, Մարզպետն կանչել այստեղ Մարզպետարան։ Նախարարության ներկայացուցիչից բացի քնությանը պետք է ներկա լինեին նաև Մարզպետարանի ու գյուղապետարանի ներկայացուցիչներ, որոնց բացակայության պատճառն անհայտ է։ Նրանք ըստ ակցիայի մասնակիցների հատուկ չեն ներկայացել, քանի որ տնօրենի 3 տեխնացուներից հաղթելու ամենամեծ հնարավորություն ունի նախկին իշխանության ժամանակ ընտրված դպրոցի նախկին տնօրեն Ծովինար Գալստյանը։ Չներկայանալը ու ոչ մեկ հոգի, այլ մի քանի հոգի, դա արդեն դիտավորյալ եմ ձևակերպում, ասենք միտունավոր խափանում է։ Նորամարկցիները նամակ են բերել հանձնելու Մարզպետին առաջիկա 5-7-ի կայանալիք նոր ընտրությանը հանձնաժողովի բոլոր ներկայացուցիչների ներկայության և արդար ընտրություն անցկացնելու կոչով։ Մրցույթը չի կայացել։ Չի կայացել, որովհետև քվորում չի եղել, իրավազոր չի եղել։ Իսկ ինչն է պատճառը, որ չի եղել։ Ես դժվարանում եմ պատասխանել։ Ինչի թվում, որ երբևիցե մեր մտքով չէր անցնի, որ կարող է հանկարծ ինչ-որ բան լինի։ Կարծում եմ դա ինչ-որ զուգադիպություն է, բերեք դες պայմանավորվենք։ Ոնց մտածենք կամ լավատեսորեն տրամադրվենք, եթե ներկա չի եղել, բացի դրանից ու երկու անդամներն էլ, որոնք որ ոնց որ ասած մեկը Մարզպետարանից, մյուսը Մարզպետի կանչելով, էլի ներկա չեն եղել։ Մարզպետարանից հայտարարում են, որ կձեռնարկվեն բոլոր քայլերը առաջիկա ընտրություններն անխափան անցկացնելու ուղղությամբ, ինչին ներկաները թերահավատորեն են վերաբերվում։ Պատճառն ըստ նրանց հատուկ ընթացակարգն է, բանն այն է, որ ընտրությունները մի քանի անգամ հետաձգելու դեպքում ընթացակարգով նախատեսվում է տնօրենին ոչ թե ընտրել, այլ նշանակել, ինչն իրենց բնորոշմամբ անարդար ու անընդունելի է։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։